Հայաստանում հունիսի 1-ից 4-ը գրանցվել է կորոնավիրուսի 2325 դեպք։ Հաստատված դեպքերի օրական ցուցանիշն ամսվա սկզբից 500-ից պակաս չի լինում։ Այս օրերին կորոնավիրուսի ռեկորդային շատ թվերին զուգահեռ աճում է նաև շտապօգնությունում ստացվող կանչերի թիվը։ Միայն վերջին 1 օրում շտապօգնությունում գրանցվել է 1097 կանչ։ Շտապօգնություն ՓԲ-ի տնօրեն Թագուհի Ստեփանյանն ասում է, նման թիվ վերջին տարիներին չեն ունեցել։ Հունիսի 1-ից կանչերի թիվը բարձրացել է, օրինակ ամսի 2-ին ունեցել ենք 967 կանչ։ Այսօրվա դրությամբ արդեն կանչերի թիվը իսկապես անհանգստացնող քանակով։ Այժմ, երբ Հայաստանում COVID-19-ի 11,000-ից ավելի վարակման դեպք է գրանցվել, շտապօգնությունում շատ են զանգերը հատկապես կորոնավիրուսի կասկածով կամ արդեն հաստատված դեպքերով։ Եթե հիվանդը պետք է գնանք և տեսնենք, որ հիվանդի մոտ ախտորոշված է կորոնավիրուսի հետ տեսավորվել է հիվանդը, այդ ժամանակ կապվում ենք տրիաժ կենտրոնի հետ և համապատասխան կենտրոնը ասում է, թե որ հիվանդանոցում տեղ կա և հիվանդին տեղափոխում ենք այդ հիվանդանոց։ Տրիաժ կենտրոնն այն հաստատությունն է, որտեղ գրանցում են կորոնավիրուսի դրական թեստ ունեցող հիվանդներին։ Մեզ այդ զրույցում պարզաբանեց Թագուհի Ստեփանյանը։ Եթե հիվանդը մնում է տանը, այդ հսկողությունը իրականացնում է իր պոլիկլինիկայի բժիշկը։ Արձագանքելով վերջին շրջանում հնչող քննադատություններին, թե շտապօգնություն այցելում է ծանր հիվանդներին, բայց արդյունքում վերջիններն այդպես էլ բուժհաստատություն չեն հասնում, Թագուհի Ստեփանյանն ասաց. Նման հիվանդը անպայման տեղափոխվում է հիվանդանը։ Ամեն ինչ անում են, որ ապակինվածները կամ թեթև դեպքերը արդեն ուղղորդվեն դեպի տուն, իսկ այնուհետև հիվանդանոցում օգնությունը ցուցաբերեն արդեն ծանր դեպքերին։ Թագուհի Ստեփանյանն ասում է, շտապօգնությունը տնային պայմաններում կորոնավիրուսի ռապիդ 15 րոպե տևողությամբ թեստավորում չի կատարում։ Քաղաքացուն թեստավորելու անհրաժեշտության դեպքում դիմում են հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կենտրոն։ Առողջապահության նախարարությունից ֆակտոր TV-ին փոխանցած տվյալներով թեստավորում կատարվում է միայն այն դեպքում, երբ քաղաքացին ակտիվ ախտանշաններ ունի։ Հակառակ դեպքում նրան հորդորում են ինքնամեկուսանալ։ Տանն են մնում նաև այն քաղաքացիները, որոնք թեպետ կորոնավիրուսով են վարակված, բայց հիվանդությունը թեթև են տանում։ Շտապօգնությունում, սակայն, նման դեպքերին հերթ չի հասնում։ Պրոֆիլակտիկ բուժում տանը չենք իրականացնում և դրա ժամանակը չունենք։ Բրիգադը բուժական պրոցես տանը չի իրականացնում։ Ի պատասխան հարցին, թե արդյոք լինում են դեպքեր, երբ շտապօգնությունը գերբեռնվածության պատճառով կանչ մերժի, Թագուհի Ստեփանյանը նշում է. Շտապօգնությունը չի մերժում կանչը։ Ուղղակի եթե լինում են այդպիսի դեպքեր, որ պետք է հիվանդին սպասարկի իր ընտանեկան բժիշկը, կարող է այդ ժամանակ շտապօգնության կարգավարը, երբ որ զանգ է ստանում, բացատրի, որ առաջնահերթը դա իրենց տեղամասային բժշկին դիմելն է, թեթև դեպքերի մասին է խոսքը։ Իսկ ո՞ն է դեպքերի մասին, երբ որ առկա է թոքաբոր և որոշ թոքային ֆունկցիաները բավականին արտահանված են, այդ ժամանակ բնականաբար շտապօգնությունը պարտադիր և մեկնում է, և ախտորոշում է, և հիվանդին տեղափոխում է հիվանդանոց։ Արձագանքելով շտապօգնության ուշացումների մասին քաղաքացիների դժգոհություններին, ծառայության ղեկավարն ասում է. «Մարդիկ պետք է հասկանան, որ մի քիչ պետք է սպասեն»։ Այսօր գրեթե իհարկե բողոքները կան, որ մենք կանչերից ուշանում ենք, ներողություն եմ խնդրում դրա համար, բայց պետք է մարդիկ հասկանան, որ իսկապես անսահման դարված է անձնակազմը և բացի նրանից, որ հիվանդներին պետք է սպասարկել, այո, այդտեղ մի փոքր երկարացնում է սպասարկման ժամը, որտեղ մեքենաները յուրաքանչյուր կանչից հետո պետք է ախտահանվեն։ Ախտահանման յուրաքանչյուր գործընթաց 15-ից 20 րոպե է տևում։ Թագուհի Ստեփանյանի տեղեկացմամբ այժմ շտապօգնություն ՓԲ-ն 50 բրիգադ ունի։ Ստացվում է 1 օրում գրանցվող 1000 կանչի պարագայում յուրաքանչյուր բրիգադ 20 կանչ է սպասարկում։ Յուրաքանչյուր կանչից հետո առնվազն 15 րոպե մեքենայի ախտահանում է տեղի ունենում, ինչն ընդհանուր առմամբ 300 րոպե է։ Այսինքն 24 ժամի աշխատանքի դեպքում միայն 5 ժամ մեքենաների ախտահանմանն է տրամադրվում։ Մնացած 19 ժամում շտապօգնության 1 բրիգադը 20 կանչ պետք է հասցնի սպասարկել։